պատերազմական իրավիճակում ես ձեզ ասեմ, որ գոնե այն տեղերը, որ իսկ ես եղել եմ մի քանի տեղ ճակատամարտի, ես չեմ տեսել որևիցե առողջապահական առողջապահության նախարարության կողմից որևիցե մի հատուկ միջոցառում, այ եթե նման վարակը իրոք իրանից վտանգ էր ներկայացնում, ապա դա պարտադիր էր, որովհետև մեր զինվորների առողջությունը այդ պահին համար մեկն է համարվում պատերազմական իրավիճակում, հա, բայց նման բան ես չեմ տեսել, ավելին ասեմ, որևիցե մի օգնություն Արցախի հանրապետությանը, Հայաստանի Հանրապետությունը կորոնավիրուսային մարդկետ պայքարում չի տրամադրել, ես զրուցել եմ նաև պաշտոնյայի հետ, կարող եմ այսպես ասել, և նա ասել է, որ որևիցե մի օգնություն, թե լաբորատոր տեսակետից, թե ինչ-որ վերահսկողություն, մոնիտորինգ և այլն չի կատարվել. Հետևաբար մենք կարող ենք ասել, որ այն տեսեք պատերազմական այս թողուբողը, թեև մենք դեռևս գտնվում ենք պատերազմի վերսկսման ռիսկը շատ բարձր է և դա շարունակվելու է, որտեղ ես անձամբ ես կանխատեսում եմ, որ լինելու է պատերազմ, բայց կարծես թե այդ ամսինից հետո, երբ զորագրվեց այդ խայտառակ դավաճանական փաստաթուղթը, այդ լարվածությունը կարծես թե մի փոքր թուլացել է, հա, ժողովրդի շրջանում և այլն, և նրանք բնականաբար հիշեցին, որ ահա, այստեղ կարող է եղանակը տաքանա, ժողովուրդը դուրս գա փողոց, դրա համար արդեն կանխարգելելով դա, վեց ամսյա այդ սահմանափակումները մտցրեցին, ընդ որում ես ձեզ ասեմ, որ այդ սահմանափակումները կարելի է համարել առողջինչ, որովհետև դրանց ոչ նպատակն են բացատրում, ոչ տրամաբանությունը, ելույթ են ունենում ինչ-որ կոչ են անում պատվաստվել, այնինչ մենք նույնիսկ չգիտենք քան տոկոսն է հիվանդացությունը բնակչության շրջանում կազմել, իրական հիվանդացությունը, պետք է նաև կրկին նշեմ, որ կորոնավիրուսը, որպես վարակ COVID-19, այսպես կոչված տխրահարճակ, նա այդ հարուցիչը գոյություն ունի, պետք չէ ասել, որ գոյություն չունի, նա գոյություն ունի, ձեր տաղավարին ես դա ասել եմ, մի անդրում ուզում կրկնում, գոյություն ունի, բայց այն ինչ որ ներկայացնում են մեր բնակչությանը այդ հարուցիչի մասին, դա չի համապատասխանում իրականության։ Ես ես կարող եմ ասել, որ Ռուսաստանը հրատարակել է մի հրաշք ատլաս գունավոր մորֆոլոգիական փոփոխությունների օրգանների, որոնք տեղի են ունենում, հա, ախտաբանական փոփոխությունները մարդու օրգանիզմում, դա հատուկ ձեռնարկ է կորոնավիրուսային վարանքի, իբրև թե հետևանքով մահացած կամ կասկած, եթե կա, որ կորոնավիրուսային վարանքի հետևանքով է մահացել մարդը, նրա համար, որ բժիշկները դիահերձում պատարելու ժամանակ հասկանան, թե ինչ է տեղ ունեցել, դե արդյոք դա կորոնավիրուսի պատճառով է, թե կորոնավիրուսը երկրորդական ինֆեկցիա է եղել, զարգացել մի այլ քրոնիկ հիվանդությանը և այլն։ Այն ձեռնարկը կա, ես ես կարող եմ ասել, ես ուսումնասիրել եմ, շատ լավ ձեռնարկ է, շատ լավ, բավականին համապարփակ ներկայացված են հիստոլոգիայից բռնած, հա, ամեն ինչ ներկայացված է, բայց մեր մոտ այն չի օգտագործվում, դա հրատարակվել է նախորդ տարի, բավականին լավ ձեռնարկ է, բայց մեր մոտ դեռևս արգելված է դիերի հերձումը, հետևաբար մենք կարող ենք ասել, որ առ այսօր չկա որևիցե մի ապացույց, որ այդ բոլոր վարակները, որոնք օֆիցիալ հայտարարում են իբրև թե կորոնավիրուսային վարակ, դրանք իրոք կորոնավիրուսային վարակ են, և այն մահերը, որոնք հայտարարվում են իբրև թե կորոնավիրուսի հետևանքով, իրոք առաջացել են կորոնավիրուսի հետևանքով, դա դեռևս պետք է պարզվի և ճշտվի։